նախորդ ծրագրերում։ Ըստ YouTube-ում գրված մեկնաբանությունների 2X-ի ամենա մեղմասած հակահերոսը Մարիամն է, իսկ սիրելի մասնակիցը Անժելան։ Իսկապես հետաքրքիր տպավորություն է ստեղծվել ու ամենակարևորը, անգամ Անժելայի գրած մեկնաբանությունն այն մասին, որ ոչ ոք իրեն չի ճնշել, մարդու երեսին են ասել ամեն ինչ և որ իր սխալներն ակնհայտ են, մատնվել է անուշադրության։ Այս ծրագրում դիտեք, Տիրախում կրկին Անժելան է, ինչու է նահուզվել, ինչ է պատահել այս անգամ, 2X-ում տոն է, մենք ունենք հոբելար, իր ծննդյան տարեդարձն է նշում Մարիամը, ինչ է անում այստեղ շտապօգնության մեքենան, միգուցե ամեն բան բացասական էներգիայի ազդեցության հետևանք է։ Երեկվանից մի քիչ սենց ծանր հոգեվիճակա, ես ինձ մեղավոր եմ զգում։ Ես եմ իմ վարկյան։ Իրականում ես չէի սպասում, որ գիշերվա 12-ին իմ սենյակ կգան աղջիկները։ Քանի որ ես գիտեմ, որ մենք պետք է պարտադիր գիշերը քնենք, մտածեցի լավ երևի առավոտ կհելնեմ ու կլինի շնորհավորանք։ Ու ես այնքան հոգնած էի, որ ես քնել էի 8:30։ 8:30 երեկոյան ես արդեն քնած էի։ Աղջիկները այդ ընթացքում ամեն ինչ կազմակերպել են, 12-ին ես արթնանում եմ ձայներից, ու չեմ հասկանում ինչ ա կատարվում, ես վախենում եմ, ինձ թվում ա մի բան եղել ա, այսինքն մի բան ինչ-որ մի վատ բան ա եղել, աղջիկները եկել են իմ հետևից, ու երևի մի կես վարկյան նայում եմ աղջիկներին, էլ էր առանց ակնոց, նայում եմ, տեսնում եմ մոմեր, երաշտություն ու սյուրպրիզ, այդ պահին ես նույնիսկ մոռացել էի, որ իմ ծնունդն ա, որովհետև վախեցել էի, առաջինն իմ մոտ վախ ա եղել, հետո մի խինդ, ուրախություն, մի պարել ենք, ուրախացել ենք, նույնիսկ ինչ ա եղել, մեր սիրիկը, սիրելի սիրիկը, ինչ ա արել, վերցրել այդ տորթը, կրեմոտ, շաքարով եւ ամեն ինչը եւ լխկել է իմ դեմքին, ու ես զգում եմ այդ հոտը, համը կրեմի, այդ յուղայնությունը, բայց ինչի համար ես մի տեսակ ինձ լավ եմ զգում, որ ես չեմ ուզել դա, նույնիսկ չգիտեմ խի մի փոքր զզվանք առաջացրել, որովհետև շատ քաղցրել, այդ կտրուկ մի ամիս եթե դու քաղցր չես ուտում, ու դու քաղցր հոտ ես առնում, մտածում ես պետք է հարցակվես, բայց իմ մոտ հակառակ ռեակցիան եղավ, ու անկեղծ ես երևի դրանից մի կրկնակի ավելի ուրախացա, քանց թե նույն ծնունդն ա, ես էլի ուրախ եմ, բայց այդ էլ ա իմ համար ծնունդ, որ ես մի փոքր կախվածությունից ոնց որտե հետ եմ քայլում։ Ծնունդյան օր առաջի վարկյանը այնոր ցնցող ես չէի սպասում տենպան, անկեղծ չէի սպասում ու շատ շնորհակալ եմ, աղջիկներին եմ շնորհակալ, ձեզ եմ շնորհակալ, Լիլիթին եմ շնորհակալ, որ իմ 30-ամյակը կսկսվի այդպես հետաքրքիր ձևով, շատ լավ է։
Այսպիսի անակնկալից հետո մեկ այլ անակնկալ Մարիամին մատուցեց Լիլիթը։ Առավոտյան այցելելով առանձնատուն և իմանալով Մարիամի ծննդյան տոնի մասին, Անի Պլյուս հավելվածի միջոցով որոշեց մի գեղեցիկ ծաղկեփունջ պատվիրել ու նվիրել մեր հոբելյարին, ով հրաշալի տրամադրություն ուներ։ Սակայն այսօր ոչ միայն Մարիամի ծննդյան օրն էր, այլև Անժելայի քննության։ Անժելան պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողուհի է, և մեր ուղեկցությամբ նա մասնակցում էր քննաշրջանին։ Հերթական անգամ մենք նրան ճանապարհեցինք քննության մենակ, սակայն մեր տեսախցիկի ուղեկցությամբ։ Ես իմ պապիկի համար, իմ մամայիս համար պատրաստ եմ ամեն ինչի, թեկուզ սովորեմ այն մասնագիտությունը, որը իրանք են ընտրել քոլեջից։ Որ ճիշտ ասեմ, շատ լավ չէի պարապել, բայց դե ինչ եղավ, եղավ, էլ հետ չես կարապել ես ոչ մի բան։ Մեկ ամիս ինչ տեղ եմ, հանձնել եմ 4 քնություն հանձնել եմ, երկուսն եմ մնացել, որը մեկը ես չեմ եմ մտել, որտեղ արդեն իմաց չուներ, համար պարապել եմ ինչ-որ չափով։ Ես սպասում եմ, որ ես կստանամ, բայց դե ինչ եղավ, եղավ, էլ հետ չեմ կարել բերեմ այդ ռոպեները։ Ընդամենը 0-8 միավորով դուրս եմ մնացել, հունվարին կվերականգնվեմ։ Պետք էր ավելի կենտրոնանալ դասերի վրա, որովհետև իմ վերջին տարին էր, իսկ ես հարամարեցի։ 3 տարվա սովորածա։ Քանի որ սովորում եմ այն մասնագիտությունը, որը իմ ծնողներն են ընտրել, կարևոր հանգամանքա, որ ծնողները չհիասթափեցնես, բայց ստացվեց այնպես, որ չեղավ։ Անժելան դուրս մնաց համալսարանից, նա ունի երկրորդ հնարավորություն շարունակելու իր ուսումը հունվարից։ Ասում էինք գնա պարապի մի քնի, այս ազիզ օրվա համար էինք ասում։ Աղջիկներ։ Հայջան։ Այո։ Անժել, ո՞նց ես։ Վաղ։ Չես հանձնի քնությունը։ Ծնողներդ գիտեն։ Հայջան։ Ինչ են ասում։ Ջղայնացել են։ Ծնողները սենց հենց վատ պետք հարցականքին, որտև իրանք ինձանից ավելին ես, միշտ ավելին ես սպասում։ Իսկ թե ինչ են ասել, դա չեմ ասի, այդ դա թո մնա իմ մեջ։ Ճիշտ է, Լիլիթը գիտի, պատմել եմ, բայց չեմ ասի։ Բացի դեմին դալիկանի, բայց չեմ ասի։ Ձեզ հետ ո՞վ ես։ Չեք ասելու, չէ, բայց այդ ոչ թե ծնողս ասա, այլ քույրիկս ասա, ավել լավ լինե իր 170 կիլոգրամ, բայց մասնակցե իր քնությունները, սովոր է իր քո քնությունները, այլ չմասնակցե իր շոուին, դե իմ համար հիմա է սա կարևոր, որտև իմ առողջությունն է վերափոխվում, դառնում ավելի, ունենում եմ ավելի լավ կառուցվածք, ավելի թեթև եմ զգում ինձ, դրա համար սովորելը հա եկավ իմ համար։ Ոչինչ, մի նեղվի, կպարապես կհանձնես, չէ՞։ Բայց պարապելուց չքնես, որ կարողանես մի բանի հասնես։ Այդ արդեն իս պրոյեկտից հետ։
Երեխեք, լավ չէ, լոցս գոլիս է։ Մեղ կա։ Ներ, я не надо. Իմը դու պետք է գոնե լավ նիհարես, որ այդ քո լիկվիդը գոնե դրանով արդարացնես։ Հա, այդ է, հա, մեղք ենք։ Կարևոր դու գիտակցում ես, չէ՞, որ քեզ պետք է այս ավելի շատ։ Անժել։ Просто у него трагичная и так история, ее никто не понимает. Очень каханс нас. Каре ворос тех ду конопатакин хаснес чиста. Ոչինչ կհանձնես, կսովորես, կպարապես կհանձնես, տենց չէ։ Հուս երյոս ապսեղ ստարոն գնաբյատ։ Քուրս մի կոմից, մամաս մի կոմից։ Դու գիտես քեզ ինչա պետք, ոչ մեկ մի կոմից չի, դու գիտես քեզ ինչա պետք։ Դե միա չոս նիմալ, չդնեք։ Вообще, чем это отец? Дуа арелес амендепкум чишт. Дуа арелес Арачи Анкам, они ничего дуя сузуны. И вообще никого не слушай. Даже если тебя будут осуждать. Поняла? Зато ты будешь знать, что ты живешь своей жизнью. Это твой путь. Какой бы он ни был по жизни. Даже если ты схалвес, это косхалва или не было. Если я сужду чес ханзне, это косхалва. Дует схале, карасен тунес, это кокос. Իսկ հիմա տխուր պահերից հետո վերադառնանք ու սկսենք ուրախանալ։ Դուք ունեք մեկ ժամ հագնվելու, որ գնանք ծնունդ նշելու։ Կսվելու ես, ինձ է կսվացնելու ես։ Հրը կոնգնի, կոնգնի, արի հրը մոտս, արի, արի։ Հավ կրնա։ Այ
Արի գնանք լվացվի մի հատ հանգստացի, հա? Հանգստացար? Էլ չլացես դա։ Լվացվի, գնա լվացվի, գնա լվացվի, կալես։ Դե եթե չես գնում, ես է չեմ գնում։ Չէ, ես չեմ գնում։ Ձեր հետ ենք գնալուց։ Նորմալ լվացվա, աչքերիդ տակի սևը մաքրի։ Նայեմ։ Վսյո։ Գնացինք։ Սիրուն շորիքները կհակնես, սուս մնա։ Չասես չէ։ Ոչինչ, հետա կակրաս կցրվես։ Անժել, ես քեզ հիշում ես ինչ եմ ասել։ Էս առաջի դեպքը չի, ճիշտ է։ Դու ես քեզ ասացի, որ եթե դու ուզում ես, դու պիտի նիհարես։ Ես ավարտել եմ այն խոսքի, ինչը ես չեմ ուզել։ Ես դարել եմ այն, ինչը ես եմ ուզել։ Բայց այդ իմ դառնալու ճանապարհին ոչ մեկին չի եկել ասել, այ ես ինչ լավ բան ես անում։ Երբ որ ես գիրքս գրում էի, ինձ ոչ մեկին չէին ասում, այ ինչ լավ բան ես անում, ասում էին երեխուտ ավելի ուշադիր եղի, որտեղ երեխան նոր էր ծնվել։ Ու երբ որ նայում էին այդ գրքին, ասում էին ով է կարդալու։ Եկեք բանանենք, եկեք սյուժե չմոռանանք, այսօր գնում ենք Տաժան։ Անակնկալները հոբելյարի համար, ինչպես նկատում եք, շարունակվում են։ Մարիամի հետևում դրված արկղնան ակնկալ էր ընկերուհուց, նա անգամ չէր էլ նկատել, թե ինչպես ենք այն տեղադրել այդտեղ։ Իսկ ես ևս քո համար անակնկալ։ Ինչ հագիծը։ Անկեղծ ես ոչ մի բան չէի սպասում։ Ուղարկելա իմ ամենամոտիկ ընկերուհին, ինքը ոչ թե ուղակի մոտիկ ընկերուհի է, ինքը իմ ընտանիքն է, քանի որ ես ընտանիք չունեմ, բայց ես ունեմ իմ գոհարիկին։ Երեք իր ծնունդն էր, այսօր իմ ծնունդն է։ Մենք ծնվել ենք նույն հիվանդանոցում, մենք պարկած ենք եղել իրար կողք ծնված օրվանից, բայց ծանոթացել ենք 22 տարի հետո ու այդ օրվանից ամենամոտիկ ընկերուհիներ են, քույրիկներ են։ Ու անկեղծ ասած ես չէի սպասում, քանի որ մենք պայմանավորվել ենք, որ պրոյեկտից հետո մենք մեր ծնունդները, այն էլ 30-ամյակն է, իր մոտ, իմ մոտ, մենք նշելու ենք ու նվերնել, ես էլ իր համար նվեր եմ պատրաստել, բայց պրոյեկտից հետո, դա շուտվանից պատրաստ իրեն սպասումը անկեղծ չէի հավատում։ Բայց երբ որ ես տեսա կարոպկան, ինքը շատ է սիրում կարոպկաները, ես արդեն մտքիս եկավ, դե կողքը որ գրածա մի քանի խոսք, պարզից պարզա, ումիցա, ես չէի սպասում, անկեղծ ես չէի սպասում, ես գիտեմ այն, որ օրինակ, եթե ինքը ուզենար գար, ավելի ճիշտ ինքը չէր կարա, նու, նենցա շատ հեռույա, կամերաներից, հայտնիությունից, ամեն ինչի բավականին հեռույա ու ես գիտեի, որ հաստատ ինքը չի գա, չնայած ես էլի կուրախանայի, բայց որ մի բան կուղարկի ու մեջը նենց բաներ է, որը ես կհասկանամ, լրիվ իմ համար հասկանալի փոքր մեծ անակնկալը, չգիտեմ, էլ ինչ ասեմ, էլ երբ որ ես միշտ շատ եմ խոսում, էմոցիաները շատ շատ է, բայց ներկապահին ես ուղակի զգում եմ, բայց շատ չեմ կարողանում ասեմ ու արտահայտվեմ։ Մի քիչ հետո կարող է մի ժամ երկու ժամ անցնի, իմ մոտ սենց պրարվ լինի, ես սկսեմ խոսել, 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 հիմա ես զգում եմ ամեն ինչ ու… Գուարիկ, ես սիրում եմ քեզ, դա կարամ ասեմ։
հավելել եմ ձեզ Երևանում լավագույն կարաոկին 18:96. Ես շատ եմ ուզում, Մարիամ, որ այդ էս ծնունդը լինի ամենա ուրախ ու հիշարժան օր քեզ համար։ Այսօր ուրախանում ենք միջև նա միջև գիշերը։ Դա ամենահաճելի պահից սկսեմ։ Դե ինչ։ Մերը։ Սեթինգ։ Գրացինք։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Ո՞վ է առաջի կենացը ասա։ Ուրախ ժամը։ Սիրիկ, դե ուրեմն ասա։ Ամենակարևորը առողջություն, երկար տարիների կյանք, անսահման սեր, ու մեկ էլ հասնես այն նպատակներին, ինչ-որ գծել ես։ Մերսի շատ։ Ուրա։ Այ ման։ Դե ինչպես ասում են, սկսեցին։ Շուտվանից այս իրավիճակներում չենք հայտնվել։ Փորձություն է, որ հասկանանք, ինչ կարելի է, ինչ չի կարելի։ Քանի որ դու մեր մեջ ամենասովածն ես, բայց վաղը շատ կարևոր օր է։ Ես պետք է մտածել, արդյոք կարելի է, թե չէ։ Ով է ուզում։ Իմ ամենասիրած բանը։ Լոբի։ Ես ասա։ Ստեղ մի մարկյան։ Լավ, պետք է տեսնենք ես։ Իմ համար քեզ ճանաչել եմ մի մեծ հետաքրքիր փորձություն է, իսկ օրվա մեջ քո հետ շփում, տարբեր առումներով շփվելը նորից հետաքրքիր փորձություն, բացահայտում քո հետ հանելուկային կերպարը դեռևս մինչև վերջ չեմ բացահայտել, բայց այդ էներգիան, որ քեզանից ստանում եմ ամբողջությամբ, ապրում եմ մի ուրիշ եթերային աշխարհում։ Վարակիչ տրամադրությունը միշտ տենց քեզ շրջապատողներին, ինչպես որ դու ես լուսավորում, նույնը դու ստանաս ու քո կյանքի ուղին լինի քո պես պայծառ ու լուսավոր։ Հիանալի։ Անուշի դու խիլ բան չէ։ Չիպսեր ապել։ Ես չիպսամ։ Իսկ հիմա ասում ա կենացը անժելը։ Դեվե։ Պրոգիտի սկսմետ ես հենց արև եմ ասում, ուսում որ դու հենց արևի պես շպտաս, ու այդ կոշով էներգիան տաս բոլորին, դու ես հանես նույն էներգիան, որը դու տալիս ես, անսահման երջանի կլնես, ու անսահման առողջ։ Դու ի ապրես դու։ Ապրես, Ես կեզ շարավոր, դու ես կրավոր, որ ես կարեմ ուսամով, մեզ համար ու կարեմ ուշ, վելի հեղի շորավոր։
որ մարդ իր կյանքում միշտ ճիշտ պահին ճիշտ տեղում հայտնվի, ու մյուսը որ հաջողակ լինի, որովհետև այդ ամենակարևոր բաներն են, ու այդ երկուսը ես քեզ ցանկանում եմ։ Մերսի շատ։ Ինձ թվում է, այդ ամեն ինչը ներկապային լինում ախետը։ Այո։ Այս տարի իմ 30-ամյակն է։ Դե ևս մեկ կենաց հենց դրա համար, որ դու միշտ քո քայլերի մեջ լինես վստահ ու միշտ հասնես քո նպատակներին։ Մերսի շատ։ Գնաց։ Սպասի, ես էլ հանեմ դուք դենց։ Այո։ Ի Bye.
տանը բժիշկ կգա։ Thank you.
գիտեք հաջորդ ծրագրում, ինչը պատահել Լիլիթին։ Վերջապես կկտրվի արդյոք ծննդյան տորթը, միթե ամեն ինչ այդքան վատ է։ Կշերք, 5-րդ շաբաթ, ով ինչ արդյունքներ է գրանցել, ում են հրաժեշտ տալու մեր մասնակիցները և ամենակարևորը, ինչպես են որոշելու այս անգամ իրենց ամենաթույլ օղակին։ Այսօր պետք է լինի քվեարկություն, երբ որ մենք պետք է ընտրենք, կարողա նաև չլինի, որովհետև դուք սիրում եք հետաքրքիր անակնկալներ մատուցել։